Այսօր քաղաքացիները փակել էին Տավուշի մարզի Պտղավան գյուղի մոտ Երևան-Թբիլիսի միջպետական մայրուղին։ Մեծականակ ոստիկաններին որոշ ժամանակ անց հաջողվել է բացել ճանապարհը, բողոքի ակցիաները շարունակվել են։ Օրվա ընթացքում փակվել էին նաև Երևան-Մեղրի միջպետական ճանապարհի Տիգրանաշենի հատվածը, Երևան-Գյումրի մայրուղին, Ալագյազի հատվածում, Երևան-Վարդենիշ ճանապարհը Մարտունու հատվածում։ Փողոցներ էին փակվել նաև Երևանում, հիշեցնենք, որ Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհի Կիրանցի հատվածը փակ է արդեն մի քանի օր է։ Երևանը պատրաստ է գազի գնման հարցը քննարկել Բաքվի հետ, այս մասին լրագրողների զրույցում ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ «Շատ դրական են վերաբերվում, կարծում եմ մենք պետք է քննարկենք այդ հարցը», ասել է նա։ Ըստ Սիմոնյանի, այնպես չէ, որ հիմա Հայաստանի օգտագործած գազի մի մասը ադրբեջանական չէ։ Վստահ եմ, որ այն պայմանագրով, որ Ռուսաստանից գալիս ու մտնում է իրենց մոտ, հետո գնում է Եվրոպա, այդ նույն գազն է մեծ հաշվով գալիս մեզ մոտ», ասել է Ալեն Սիմոնյանը։ Նա շատ լավ տարբերակ է համարում ոչ միայն Ադրբեջանից, այլ նաև Պարսկաստանից գազամուղ անցկացնելն ու գազ գնելը։ Կարծում եմ, մենք պետք է քննարկենք այդ հարցը, եւ ես չի, որ հիմա մեր օգտագործած գազը ադրբեջանական, մի մասը ադրբեջանական գազ չի, որտեղ վստահ եմ, որ այն պայմանագրով, որ Ռուսաստանից գալիս է, մտնում է իրանց մոտ եւ գնում է Եվրոպա եւ այլ, այն գազն է գալիս մեծ հաշվով մտնում մեր մոտ, եւ շատ լավ տարբերակ է ոչ միայն Ադրբեջանից, այլ նաեւ Պարսկաստանից գազամուղ անցկացնել եւ գազ գնել։ Շատ դրական։ Չէ, չկան, ես այսօր եմ կարդացի դրա մասին, շատ ես կարծում եմ, ես դրա հետ կապված մեր գործընկերների, իմ գործընկերների հետ կխոսեմ, չգիտեմ ինչ արձագանք կլինի։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման հետ կապված բոլոր հարցերի կարգավորմանը մենք աջակցում ենք բացառապես քաղաքական դիվանագիտական մեթոդներով։ Պայմանավորվածությունները պետք է կրենք կայուն, հավասարակշռված եւ փոխըմբռնելի բնույթ, հիմք ծառայեն տարածաշրջանում տևական խաղաղության հասնելու համար, ասել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ռուսական կողմն ակնկալում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցությունը ԵԱՏՄ գագաթնաժողովին։ Այս մասին լրագրողներին ասել է Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը։ «Մենք սպասում ենք», պատասխանել է Օվերչուկը հարցին, «թե Փաշինյանը մասնակցելու է գագաթնաժողովին. Նշենք, որ մայիսի 8-ին Մոսկվայում տեղի կունենա Եվրասիական տնտեսական միության հոբելյանական գագաթնաժողովը»։ Միջազգային իրավական հարցերի Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանն արդարադատության միջազգային դատարանում Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի գործերով ներկայացրել է իր առարկությունները Ադրբեջանի կողմից առաջ քաշած պահանջների նկատմամբ։ Նախ Հայաստանի կողմից ադրբեջանական տարածքի իբր բռնազավթումը հերքելու վերաբերյալ իր հայտարարությանն ուղված Ադրբեջանի քննադատությունը հերքեց Կիրակոսյանը։ Եվրոպական դատարանը երբևէ չի վճռել, որ Հայաստանը օկուպացրել է Լեռնային Ղարաբաղը, եւ նույնը կարելի է ասել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերի մասին, որոնք վերաբերում են Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը եւ որոնք թյուր ներկայացվեցին Ադրբեջանի ներկայացուցչի ու փաստաբանների կողմից։ Անվտանգության խորհուրդը Հայաստանին կոչ է արել շարունակել եւ գործադրել իր ազդեցությունը ապահովելու Լեռնային Ղարաբաղի հայերի կողմից նորմերի կատարումը, բայց երբևէ չի նշել, որ Հայաստանը օկուպանտ պետություն է, առավել եւս ագրեսոր։ Այլ փոխարեն նանդրադարձել է տեղի հայկական ուժերին, կոչ անելով հակամարտող կողմերին անմիջապես վերսկսել բանակցությունները հանուն հակամարտության լուծման Մինսկի խմբի խաղաղության գործընթացի շրջանակում։ Հենց այդպես էլ վարվել են Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի իշխանությունները։ Ադրբեջանն ի հակառակ, ինչպես ասել է նախագահ Ալիևը, միակողմանիորեն որոշել է, որ պատերազմն անխուսափելի է եւ Մինսկի խումբը մահացած է։ Կիրակոսյանը դատարանին է ներկայացրել նաեւ հաջորդ պնդումը, որ Հայաստանը միշտ պատրաստական է եղել փոխադարձության սկզբունքի վրա ապահովել փախստականների վերադարձը, բայց իհարկե իրողությունը, ինչպես միշտ Ադրբեջանը մանիպուլացնում է։ Հայաստանը համաձայն է Ադրբեջանի ներկայացուցչի այն պնդման հետ, որ նրանց վերադարձը եղել է ցանկացած բանակցության կարևոր բաղադրիչը, բայց ինչպես արդեն նշեցի, հենց Ադրբեջանն է հրաժարվել Մինսկի խմբի համանախագահաների բանակցային ձևաչափից։ Ավելին, Մինսկի խմբի համանախագահաների առաջարկած հիմնական սկզբունքները միայն փախստականների երկուստեք վերադարձին եւ Լեռնային Ղարաբաղը շրջապատող տարածքներն Ադրբեջանի վերահսկողությանը վերադարձնելուն չէին վերաբերում։ Հիմնարար սկզբունքներից այդ երկու կետերն է Ադրբեջանը ընտրողաբար ներկայացրել ձեզ։ Եվ վերջում Կիրակոսյանը ներկայացրեց Հայաստանի ավարտական եզրափակիչ պնդումները։ Նախ դատարանը իրավազորություն չունի Ադրբեջանի այն պահանջների ու պնդումների նկատմամբ, որոնք վերաբերում են նախքան 1996 թվականի սեպտեմբերի 15-ը տեղի ունեցած իրադարձություններին, ապա անընդունելի ճանաչել Ադրբեջանի փաստարկները եւ վերջում բավարարել Հայաստանի ներկայացրած նախնական առարկությունը, որ դատարանը չունի իրավազորություն քննելու ենթադրյալ բնապահպանական վնասի վերաբերյալ Ադրբեջանի ներկայացրած պնդումներն ու պահանջները։
Տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացմանը զուգահեռ կիբերհանցագործությունները ևս շատացել են և մեծ ծավալի են հասել Հայաստանի Հանրապետությունում։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանի ձևակերպմամբ, սակայն, փորձում են հասկանալ, թե որոնք են ի վերջո կիբերհանցագործությունները, նկատում են, որ հանրային տիրույթում կա շփոթմունք, որ ցանկացած հանցանք, որը կատարվում է կիբերտիրույթում կամ տեղեկատվական տեխնոլոգիաների գործադրմամբ, որակվում է կիբերհանցագործություն։ Մեր ստանձնած միջազգային պարտավորություններով, այդ թվում Հայաստանի Հանրապետության համար 2006 թվականին վավերացված Բուդապեշտի կոնվենցիայով կհստակցանք, թե որոնք են կիբերհանցագործություններ, որը թույլ է տալիս իդենտիֆիկացնել դրանց ցանկը, բայց այսօր փաստացի մենք չունենք այդպիսի ցանկ և նախագծի առաջին փոփոխությունը հենց միտված է դրան։ Կառավարությունը նախատեսում է նաև փոփոխել կրիպտոարժույթների դաշտը, որոշակի առումով կարգավորել այն։ Փոխնախարարի ձևակերպմամբ շրջանառության մեջ հայտնաբերվում են կրիպտոակտիվով կատարված հանցագործություններ, սակայն երբ ներքին գործերի նախարարությունը փորձում է հետագծելիությունը երաշխավորել և հասկանալ, թե որտեղ է ձեռք բերվել կրիպտոակտիվը, ով է ձեռք բերել, պարզվում է, որ դրանք շատ հաճախ կատարվում են կանխիկ շրջանառության արդյունքներով, թե գնման եղանակով, թե վաճառքի տրամաբանության մեջ։ Եվ Հայաստանի Հանրապետությունում կան տասնյակ ընկերություններ, որոնք հենց կանխիկ շրջանառության արդյունքում կարողանում են ձևակերպել կրիպտոակտիվը։ Մենք իհարկե ընդհանուր կրիպտոակտիվների դրամապանակում տեսնում ենք որոշակի շարժ, բայց հետագծելության տրամաբանության մեջ գալ և հասկանալ, թե ի վերջո ով է ձեռք բերել կանխիկով տվյալ կրիպտոակտիվը, չենք կարողանում։ Եվ հետևապես առաջարկում ենք նախատեսել, որ կրիպտոակտիվների նկատմամբ սեփականության իրավունքի ձևակերպումը և նաև վաճառքը, դրա դիմաց վճարումը և վճարման ստացումը կարող է իրականացվել բացառապես անկանխիկ եղանակով, անկախ դրա չափից։ Փոխնախարարը հայտնեց, որ 100-ից ավելի Telegram-յան ալիքներ կրիպտոակտիվների շրջանառության արդյունքում զբաղվում են ոչ միայն կիբերհանցագործություններով, այլև խուսափում են հարկ դուրքերից, զբաղվում են թմրաշրջանառությամբ, փողերի լվացմամբ։ Կարծում ենք, անկանխիկ շրջանառությունը կոգնի էապես կանխատեսելիություն ապահովել հանցագործությունների բացահայտման տիրույթում։ Ես օրինակ վաղուց եւ աշխատանքային եւ ոչ աշխատանքային ֆորմատներով արտահայտել եմ տեսակետը, որ մենք այս հարցի հետ պետք է հարաբերվենք։ Մեկը հաշվել է, մենք պետական բյուջե ինչքան եկամուտ ենք բանանում, թեր հավաքագրում, կրիպտոարժույթների դաշտը չֆինանսանելու, չկարգավորելու պատճառով։ Փաշինյանը հանձնարարեց այս տարի լուծել հարցը։ Ազգային ժողովի Հայաստան-Ֆրանսիա բարեկամական խմբի անդամներն ապրիլի 25-ին հանդիպել են Ֆրանսիայի Հանրապետության Սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի նախագահի ղեկավարած պատվիրակության անդամների հետ։ Հանդիպմանը ներկա է եղել Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Օլիվիե դե Կոտնին։ Հայաստան-Ֆրանսիա բարեկամական խմբի ղեկավար Վլադիմիր Վարդանյանը ողջունել է ֆրանսիացի գործընկերներին Հայաստանի խորհրդարանում։ Հանդիպման ընթացքում քննարկվել են երկուստեք հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Ուկրաինայում և Գազայի հատվածում շարունակվող պատերազմների ֆոնին հռոմի պապ Ֆրանցիսկոսն ամբողջ աշխարհում խաղաղության կոչ է արել։ Մասնավորապես նա հիշել է ուկրաինացի երեխաներին, որոնք պատերազմի պատճառով մոռացել են ժպտալը, հայտնում է CBC News-ը։ Ըստ նրա, բանակցությունների ճանապարհով խաղաղությունն ավելի լավ է, քան անվերջ պատերազմը։ Խնդրում են պատերազմի մեջ գտնվող բոլոր երկրներ դադարեցրեք պատերազմը։ Սպասեք բանակցությունների, սպասեք խաղաղության, ասել է հռոմի պապը։ Հարցին, թե կարող է օգնել խաղաղության բանակցություններին, նա պատասխանել է. «Ես կարող եմ աղոթել»։ Ես շատ եմ աղոթում։ Դռնից այն կողմ 16-րդ դարի մառան է, հենց Երևանի սրտում, կոնդի հին ու կոլորիտային տներից մեկում։ Տան նոր սեփականատերերը չէին էլ ենթադրում, որ իրենց տան նկուղում մի ամբողջ ժամանակաշրջանի պատմություն է թաքնված։ Իրենցից առաջ բնակվող մարդիկ այն ժամանակվա ցեփամածիկով փակել են այս ամբողջ պատմությունը, սա հենց տանտերն է հասկացել, որ այստեղ ինչ որ պատմական բաներ կա իրերի հայտնաբերման շնորհիվ։ Նախկին տանտերերը դեռ խորհրդային տարիներին էին աղյուսե կառույցը գաջապատել ու թաքցրել պատի պատմական գեղեցիկ շարվածքը։ Պատերը գաջից մաքրելուց ու բավարար տեղեկություններ հավաքագրելուց հետո պարզվել է, որ 90-ականներին այստեղ նույնիսկ պեղումներ են անցկացվել ու որոշ գտածոներ հայտնաբերվել։ Կատարվել են պեղումներ, այն եղել է պետական հրամանով, բավականին մեծ խումբ է հավաքվել, բայց հանկարծ մեկ օրում դա դադարեցրել են և ոչ միտեղ չկա բացատրությունը, թե ինչու կա, կան միայն ասեկոսեներ, որ ինչ-որ կարևոր արտիֆակտ են փնտրել,
որոնել եւ կարծես թե գտել են։ Պեղումների հաջորդ բացահայտումը 18-րդ դարին վերագրվող սեղանն է եղել։ Ականատեսները պատմել են, որ երբ փորձել են սեղանը դուրս բերել, զգացել են մի կողմն ավելի ծանր է։ Հասկացել են, խնդիրը սեղանի ոտքի մեջ է։ Ոտքը բացել են եւ այնտեղից հայտնաբերել Նիկոլայի պորտրետով ոսկե դրամներ, ինչու Նիկոլայի ամենը համընկնում է սեղանը, ինքնին արդեն ապացուցված է, որ դա մոտավորապես մինչ հեղափոխության սեղան է, 1917 թվականի, այսինքն ցարին գահանկեց անելուց առաջ եղած սեղան է։ Իրենց հասած տեղեկություններով նախկին տանտերերը գտնված ոսկե մետաղադրամները պետությանն են հանձնել։ Պեղումների արդյունքում այլ իրեր են հայտնաբերվել։ Դրանցից մեկը 17-րդ դարի փոքրիկ սեղան է, որը հավաքվել է առանց մեխերի։ Լավագույն ձեռքբերումներից է նաև հայտնաբերված կարպետը, որը ըստ մասնագետների մոտ 200 տարեկան է։ Հայկական զարդանախշերը վկայում են մեր հավերժական պաշտպանված բերդեր կառուցելու հիման վրա են ստեղծվել այս զարդանախշերը, եթե ուշադիր նայեք, կտեսնեք բերդի էլեմենտները նրա վրա եւ իհարկե ակնհայտ խաչերը։ Ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտի տնորենն էլ է նկատում, կոնդը միշտ եղել է բազմամշակութային ու հետաքրքիր թաղամաս, որտեղ ամենահայտնի տներից մեկը պատկանել է Մելիք Աղամալյանների Մելիքյան տոհմին։ Բավական է կոնդը մի քիչ ուսումնասիրել և կգտնվեն շատ ավելի հետաքրքիր բանից։ Այնտեղ տարերով ապրել են և հայեր, և մահմեդականներ, և նույնիսկ բնչուներ։ Վերջերս արված հետազոտության արդյունքում հայտնաբերվել է, որ կոնդում կա մոտ 360 պատմական շինություն, որոնց տարիքը անցնում է 200 տարեկան։ Տանտերերը չգիտեն, թե ովքեր են նախկինում ապրել այս տանը, մի բանում վստահ են, սակայն սովորական մարդիկ չեն եղել, մառան այնքան ամուր կառույց է եղել, որ դիմակայել է անգամ 1679 թվականի Երևանի Ավերիչ երկրաշարժին, որը բազմաթիվ կառույցներ է հողին հավասարեցրել։